Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի ակադեմիան և քոլեջը հայտարարում են 2020-2021 ուսումնական տարվա պետական պատվերի շրջանակներում ընդունելություն։ Ոստիկանության ակադեմիան իրականացնում է բակալավրի կրթական ծրագրով իրավագիտություն մասնագիտությամբ իրավագիտության բակալավր որակավորման պարկա ուսուցման ձևով ուսուցում։ Ուսման տևողությունը 4 տարի է։ Շրջանավարտներին շնորհվում է ոստիկանության լեյտենանտ կոչում և նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայությունների միջին խմբի պաշտոններում։ Ոստիկանության կրթահամալիրի քոլեջն իրականացնում է միջին մասնագիտական կրթական ծրագրով ոստիկանական գործ մասնագիտությամբ ոստիկանության սպա որակավորման պարկա ուսուցման ձևով ուսուցում։ Ուսման տևողությունը 2 տարի է։ Շրջանավարտներին շնորհվում է ոստիկանության լեյտենանտ կոչում և նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայություններում տեսուչի պաշտոններում։ Ուսուցումն իրականացվում է պետական պատվերի շրջանակներում անվճար։ Սովորողները համարվում են Հայաստանի Հանրապետության ոստիկանության ծառայողներ և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Դիմումների հանձնման, համապատասխան փաստաթղթերի և այլ տեղեկությունների համար զանգել 010-77-80-33 հեռախոսահամարով կամ այցելել ոստիկանության կրթահամալիրի պաշտոնական edupolis.am կայքը։